Ռոնալդոն մահացել է ու բոլոր ֆուտբոլիստները պետք է օգնեն Ռոնալդոյին։ Առաջինը Մբապեն է, գնում է էներգիան վերցնում է, 3 հատ էներգիա է պետք, մեկը ինքն է տալիս։ Հաջորդ խաղացողը Յամալն է։ Յամալը տեսնում է, որ Ռոնալդո մահացել է, գնում է այդ լաբիրինթը հասնում է, էներգիան վերցնում է, բերում է տալիս է Ռոնալդոյին ու մնում է ընդամենը մի հատ էներգիա։ Մյուս խաղացողը Նեյմարն է, գալիս է, տեսնում է Ռոնալդոն մահացել է ու ինչա անում, քարեր է դնում այդ լաբիրինթի արանքները, որ դժվար կարողանա մյուս ֆուտբոլիստները վերցնել։ Հաջորդը գալիս է Մեսին, տեսնում է, որ տես քարեր է դրած ու իրան պետք է չաքուշ։ Չաքուշի համար ինչ պետք է անես։ Առաջինը հենց դու պիտի անես, ոչ թե Մեսին։ Պետք է անպայման այս վիդեոն լայքես ու անպայման բաժանորդագրվես, որ Մեսին ունենա չաքուչ, որ կարողանա այդ քարերը ջարդի ու գնա Ռոնալդոյին ազատի։ Եթե սիրում ես Մեսին կամ Ռոնալդոյին, անպայման չաքուչի համար մի հատ լայքը դնում ես ու բաժանորդագրվում ես ալիքին։ Դու ունես ընդամենը 3 վայրկյան։ 3, 2, 1։ Այո, չաքուչը ունենք, գնաց։ Առաջին քարը ջարդում է, գնացին, գնացին, գնացին։ Երկրորդ քարը ջարդում է, ու երրորդ քարը եւս ջարդում է, էներգիան վերցնում է, միանգամից տալիս է, Ռոնալդո միանգամից ողջ է դառնում ու ախպեր ջան ուրախանում են։ Ապրես լայքիդ ու բաժանորդագրվելուդ համար։